Վրաստանի նախկին նախագահ Միխայել Սաակաշվիլի Երևանի համալսարանի դոկտորի կոչումից զրկելու Հայաստանի որոշումը լուրջ զարմանք առաջացրել։ Այս մասին CBC-ին թված հարցազրույցում հայտնել է քաղաքական բռնության և վահաբեկչության ուսումնասիրության վրացական կենտրոնի տնօրեն Բադրի Նաչկեբյան։ Նա զարմանում է, տեսնես ինչի ասել Սաակաշվիլին, որի մասին չեն խոսում աշխարհի բոլոր երկրները։ Մենք պետք է հարգանքով վերաբերվենք Ադրբեջանի տարածքային ամբողջականությանը։ Տվյալ դեպքում այս համալսարանը և Հայաստանի մյուս համալսարանները դոկտորի կոչում են շնորհել գրեթե բոլոր երկրների ներկայացուցիչներին, նախագահներին։ Այդ դեպքում թող բոլորին զրկեն այս կոչումից։ Դրա համար էլ իզ մոտ մեծ տարակուսանք է առաջացնում Վրաստանի դեմ իրականացվող տեղեկատվական ագրեսիան, ով հարգանքով վերաբերվում իր հարևանների տարածքային ամբողջականությանը։ Քաղաքագետ պատմաբան Գուրամ Մարխուլյանը Երևանին խորհուրդ է տալիս զբաղվել ավելի լուրջ գործերով, օրինակ վերջապես կատարել համաշխարհային հանրության կոչերը։ Երևանի համալսարանի դոկտորի կոչումից զրկվելը Միխայել Սաակաշվիլիի համար այնքան էլ մեծ կորուստ չէ, իսկ ահա Հայաստանի ղեկավարությունը պատմությունից դա չի քաղում։ Հիմա նրանք նեղանում են նրանցից, ովքեր աջակցում են Ադրբեջանի պետությանը։ Հայաստանը արդեն 30 տարի է անտեսում է միջազգային իրավունքի նորմերը և Ադրբեջանի իրավունքները։ Դրա համար էլ չպետք է զարմանալ, որ այսօր համաշխարհային հանրությունը, այդ թվում նաև Վրաստանը, աջակցում են Ադրբեջանին։ Վրաստանի երրորդ նախագահին Երևանի համալսարանի պատվավոր դոկտորի կոչումից զրկելու նախաձեռնությամբ հանդես է եկել Հայաստանի կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Արայիկ Հարությունյանը։ Այս մասին ագրել է Facebook-ի իր էջում։ Նշենք, որ Միխայել Սաակաշվիլին հայ-ադրբեջանական հակամարտության վերաբերյալ իր միանշանակ դիրքորոշումը արտահայտել էր շփման գծում իրավիճակի սրումից հետո։ Նա ընդգծել է, որ Լեռնային Ղարաբաղ Ադրբեջանի ինքնիշխան տարածքն է։ Ի դեպ, Միխայել Սաակաշվիլին պատվավոր դոկտորի կոչումից բացի ունի Հայաստանի բարձր պետական պարգև, պատվոշ կանշան։ Հավանաբար նրան այդ կոչումից էլ շուտով կզրկեն։